երաժշտությունը, սա թվով 3-րդ համերգն է արդեն Ստեփանակերտից ու Երևանից հետո։ Հուսով եմ, որ բոլորին շատ դուր կգա եւ հնարավորություն կընձեռի շատ մարդկանց մոտ լինել դասական երաժշտությանը եւ գալ նաեւ սիմֆոնիկ դասական համերգներին։ Շատ ուրախ ենք, որ մասնակցում ենք այս համերգին։ Պատասխանատվությունը բարձր է, զգացմունքները ոգեշունչ։ Պետք է շատ լավ նվագենք, քանի որ դա տարեդարձ է։ Մյուս կողմից մեզ համար տոնուր այդպիսի գեղեցիկ երաժշտություն ունենք մեր հայկական երաժշտության մեջ։ Դժվար այս բառին խոսել է, բայց չափազանց դրական տպավորություններ։ Գործիքները սիրունացնում ենք, որ ամեն ինչ շատ լավ ընչի։ Զգացումներս աննման են։ Անհամբեր սպասում եմ համերգին եւ անհամբերության, որ երկար տևի եւ չվերջանա։ Բեմում չեմ, ես ուզվում եմ ու սպասելիքներ շատ է։ Որպես երիտասարդ ներկա գտնվել մեր ժամանակաշրջանում լեգենդի համերգի, սիմֆոնիկ համերգի, այդ անպատմելի զգացողություններ են։ Մասուրյանի ստեղծագործությունները եթերային են։ Մենք եկել ենք ամբողջնելու ուղակի։ Հայկական ֆիլմերի, որոնք նկարահանվել են Գյումրիում, մեծամասնությունը հեղինակային երաժշտությունները մաեստրոին է։ Կարծում եմ, որ ամեն անգամ նրա այցերը, համերգները մեծ սպասումով են լինում։ Առողջություն եմ ցանկանում, երջանկություն եմ ցանկանում, ստեղծագործական վերելք եմ ցանկանում, որ ինքը արդեն բարձունքի վրա է, եւ այդպես Աստված իր հետ։ Կարող սկզբին, երբ մտերմիկ ընթրիքի ժամանակ մայստրո է նստած էինք և ծնվեց այս գաղափարը, այն ժամանակ դժվար էր պատկերացնել, թե ինչ ճանապարհ պետք է անցնենք դրա համար, որովհետև ինքը և գաղափարը և նրա իրականացումը պետք է լիներ այնպիսի բարձր մակարդակի, որ ուղղակի արժանի լիներ մեր մայստրոյին, մեր պարոն Մասուրյանին։ Աստված իր երաժշտությունը նվիրում է մեզ այս հիանալի կոմպոզիտորների միջոցով։ Եվ Աստված մեզ նվեր է տվել պարոն Մասուրյանին և իր միջոցով իր աստվածային երաժշտությունը նվիրում եմ ձեզ։ Մայստրո, շնորհավորում եմ ձեզ, համարում եմ ձեզ, շնորհակալում եմ ձեզ տակ։
իրականությունը, դրա ճշմարտությունը չեմ հնարել, դա գոյություն է ունեցել։ Ես բերել եմ երաշխիքի աշխարհ, ընդամենը իմ կայլը եղել է դա։ Ամբողջ մի կյանքի ճամփա, որ ես այս ֆիլմերի հետ անցել եմ, եւ երբ որ լսում եմ այս երաշխիքը լսարանի հետ, մանավանդ խորապես հուզվում եմ, անկեղծ ասեմ, թե գիքորի ժամանակ, թե մենք ենք մեր սարերի ժամանակ, թե կտորմը երկինք, թե աշնան արև, թե մեր մանկության տանգոն հինորերի երկի, եւ այս ամբողջը, ինչ ասեմ, ես սրանք ապրելով եմ գրել, չէ, եւ հետեւաբար մի տեսակ այս ամբողջին վերադառնալ ինձ մեծ մեծ հուզմունք է։ Չէր կարող ուղղակի այս ընդհանուր համերգաշարի մեջ չլիներ Գյումրին, որովհետև Մանսուրյանի երաժշտությունը ինքնին գյումրիական է, եւ Մանսուրյանը չի դադարում կրկնելուց, որ ինքը այս երաժշտությունը գրելուց պատկերացրել է Գյումրի քաղաք իր փողոցներով, իր խճաքարերով, ամեն ինչով, ինչը կապված է Գյումրի հետ։ Համերգը նաև իր մեջ ուներ բարեգործական բնույթ եւ Գյումրի քաղաքի արվեստի եւ երաժշտական դպրոցների երեխաները երկար տարիներ ստեղծագործում են, սովորում են, բայց չեն կարողանում ձևավորել առանձին դպրոցական նվագախմբեր, եւ այս համերգի հասույթով մենք կարողանանք 4-րդ երաժշտական դպրոցի հիման վրա ստեղծել Տիգրան Մանսուրյանի անվան դպրոցական կամերային նվագախումբ, եւ ամբողջական գործիքակազմը ձեռք կբերենք այս համերգի հասույթով։